Իմ խոր հավատացյալ համակուրսիցիներից մեկը, ով շատերին գերազանցում էր գիտելիքներով ու հասունությամբ, երիտասարդ տարիներին ուղևորվում էր Շետնենցյան կեղսիներ։ Կեսգիշերին նրան և իր ընկերուհուն արթնացրեց վրանից դուրս գտնվող չար ոգիների ոռնոցը։ Պատրիստ բուն իմաստով, սատանայական ձայնով, անկասկած միայն սատանան կարող էր այդպես ահաղակել։ Սարսափելի կոկոֆոնիան, որի մասի չնայած նրա բոլոր ջանքերին, չէր կարողանում մոռանալ, ժամանակի ընթացքում նպաստեց հոգևորական դառնալուն։ Այս պատմությունը ինձ երիտասարդ ուսանողիս խորը տպավորեց և ինձ չզսպելով պատմեցի օքսֆորդյան Բարթևթակ հյուրանոց ժամանած կենսաբանների խմբին։ Նրանց մեջ առկա երկու օրնիթոլոգ ծիծաղից սկսեցին գլորվել։ «Սովորական մրրկահավ», խմբակային ուրախ բացականչեցին նրանք։ Այնուհետև նրանցից մեկը բացատրեց, որ սատանայական աղաղակով և ծիծաղով այս թռչունների տեսակը տարածված է աշխարհի բազմաթիվ հատվածներում և ստացել է «Սատանա թռչուն» մականունը։ Բարև բոլորին, ձեր հետ այս Բերքն է։ Այս հատվածը մեջ բերեցի Դոքինսի խոսքերից ցույց տալու համար, որ անձնական փորձառությունը կարող է պատրանք լինել։ Այս տեսանյութով ցույց են տալու, թե ինչու անձնական փորձառության փաստարկը Աստծո ապացույց չէ։ Բաժանորդագրվեք այս բերկալիքին և մենք սկսում ենք։ Շատերը հավատում են Աստծուն, համոզված լինելով, որ իրենց աչքերով տեսել են կամ նրան, կամ հրեշտակի, կամ տիրամորը երկնագույն զգեստով։ Ոմանք գլխում լսում են հորդորներ։ Ապացույցները սեփական փորձից ավելի հուզիչ են նրանց համար, ովքեր համոզված են, որ նրանց հետ այդ ամենը կատարվել է։ Սակայն մյուսների համար այդքան էլ ուժեղ չէ, հատկապես եթե մարդը տիրապետում է հոգեբանական ոլորտի գիտելիքներին։ Ասում եք դուք ինքներդ տեսել եք Աստծուն։ Կա մարդիկ, ովքեր պատրաստ են երդվել, որ տեսել են վարդագույն փիղ, բայց քիչ հավանական է, որ դուք կհամոզվեք։ Հոգեբուժական հիվանդանոցի բնակիչները իրենց համարում են Նապոլեոններ, Չարլի Չապլիններ և վստահ են, որ աշխարհն իրենց դեմ դավադրություններ է կազմակերպում, որոնք կարողանում են հետահաղորդել իրենց մտքերը ուրիշներին։ Նրանց չեն փորձում հակառակը համոզել, բայց չեն էլ ընդունում անձնական հայտարարությունների վրա հիմնված հավատալիքները, հիմնականում պատճառաբանելով, որ նման համոզմունքների կողմնակիցների թիվը մեծ չէ։ Կրոնների տարբերությունը միայն մեծ թվով հետևորդներն են։ Լիբերաստ Սեմ Հարիսը այս մասին ասել է. Մարդիկ, որոնց հավատալիքները ռադիացիոնալ հիմնավորում չունեն, տարբեր կերպեր են անվանում։ Եթե նրանց համոզմունքները լայնորեն տարածված են, նրան անվանում ենք կրոնական, եթե ոչ, ինչպես եւ կարգն է, անվանում ենք խելագար, փսիխոփաթ խենթ։ Բայց այս տերության սուտ պատահականություն է, որ մեր հասարակությունում նորմալ է համարվում տիեզերքի արարչի մեր մտքերը կարդալու ունակության համոզմունքը, մինչդեռ պնդելը, որ պատուհանի թմբկահարող անձրևը Մորզեի այբումելով մեզ փոխանցում է նրա կամքը, դիտվում է որպես խենթության դրսևորում։ Եվ չնայած կոպիտ իմաստով կրոնական մարդիկ խելագարներ չեն, սակայն նրանց համոզմունքների էությունը անկասկած համեմատելի է անմտության հետ։ Իսկ դուք ինչպես եք կարծում, ինչու է զարգացել հենց այն գաղափարը, որ Հիսուսը ծնվել է կույսից և նա է փրկելու աշխարհը։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, իսկ մենք շարունակենք։ Մարդու ուղեղում աշխատում են առաջնակարգ մոդելավորող ծրագրեր։ Մեր աչքերը ուղեղի շրջապատի ճշգրիտ լուսանկարներ կամ ժամանակավոր իրադարձության հստակ կինոժապավեն չեն փոխանցում։ Ուղեղում տեղի ունենում անընդհատ թարմացվող մոդելի կառուցում, որը չնայած թարմացվում է ակնային նյարդի միջոցով եկող կոդավորված իմպուլսների հիման վրա, այնուամենայնիվ վերակառուցվում է ուղեղի կողմից, որի համոզիչ վկայություններն են տեսողական պատրանքները։ Պատրանքների որոշ հիմնական տեսակներ, որոնց օրինակ կարող է հանդիսանալ նեկերի խորանարդը, առաջնային են այն պատճառով, որ ուղեղի կողմից ստացված տեղեկատվությունը համապատասխանում է իրականության երկու տարբեր մոդելներին։ Չունենալով տվյալներ, որոնց հիման վրա կարելի է ընտրություն կատարել, ուղեղն մի մոդելից անցնում է մյուսին, մենք պատկերները տեսնում ենք հերթականությամբ։ Աչքի առաջ պատկերը գրեթե բացասիորեն վերածվում է մեկ ուրիշի։ Ուղեղի մոդելավորող ծրագիրը հատկապես լավ է զարգացած պատկերների և ձայների որոնման համար։ Տրված հայտնի Չարլի Չապլինի պլաստմասի դիմակին, եթե ուղիղ նայենք, բնականաբար ուռուցիկ կերևա։ Բայց հետաքրքիրն այն է, որ հակառակ գոգավոր կողմը նույնպես կարծես ուռուցիկ դեմք լինի, և այստեղ կարելի է տարօրինակ պատրանք տեսնել։ Եթե շրջանաձև շարժվեք դիմակի կողքերով կթվա, որ նա հայացքը թեքում է մեր կողմ և ոչ այնքան համոզիչ, ինչպես ասում են դիտորդները Մոնա Լիսայի աչքերի վերաբերյալ։
Ուզուցիկ դիմակը իրականում երևում է այնպես, կարծես շարժվում է։ Նրանք, ովքեր նախկինում չեն տեսել այդ պատրանքը, դժվարանում են թաքցնել սարմանքը։ Ինչն է ավելի սարմանալի, եթե դիմակը տեղադրենք դանդաղ պատտվող հարթակին, ապա մենք նայում ենք ուզուցիկ կողմի շարժման ուղղությունը թվում է ճիշտ, իսկ երբ փոխվում է գոգավոր կողմին, դիմակը կարծես սկսում է հակառակ պատտվել։ Այսինքն կողմերի փոփոխության դեպքում տպավորություն է ստեղծում, որ հայտվող կողմը ուտում է անհետացող կողմին։ Այս ուշագրավ պատրանքը անկասկած արժանի է իր վրա ծախսված աշխատանքին։ Երբեմն նույնիսկ մոտենալով գոգավոր կողմին դժվար է ընկալել այն որպես իսկապես գոգավոր։ Եվ երբ ի վերջո հաջողվում է անցումը տեղի ունենալ թեժքաձև եւ երբեմն հետագայում հնարավոր է հակառակ անցումը կատարել։ Ինչու է այդպես պատահում։ Դիմակի կառուցվածքով չկա ոչ մի գաղտնիք։ Փորձի համար հարմար է ցանկացած գոգավոր դիմակ։ Մեր գլխուղեղը տեղեկատվություն է ստանում դեպքի ներկայության մասին, հնարավոր է պարզապես մոտավոր ճիշտ հատվածներում աչքերի քթի կամ բերանի մասին։ Թրի տվյալներով զինված ուղեղը ավարտում է իր աշխատանքը, որը նշանակում է դեմքի մոդելավորման ծրագիրը, կառուցելով դեմքի ուզուցիկ մոդել, չնայած այն բանի, որ իրականում մեր աչքի առաջ գոգավոր դիմակ է։ Մեկ այլ ուղղության պատտման պատրակն առաջանում է կարևոր հակառակ պատույտը տեսողական տեղեկատվության տրամաբանական բացատրության միակ միջոցն է, որը նման է երբեմն օդանավակայանների պատտվող ռադարային ալեհավաքում հանդիպող պատրանքին։ Մինչև ուղեղում կհայտնվի ալեհավաքի ճիշտ մոդելը թվում է, եթե այն հակառակ ուղղությամբ է պատտվում, բայց այնքան էլ ճիշտ չէ։ Այս ամենը ներկայացրել է, որպեսզի ցույց տա ուղեղի հիանալի մոդելավորման կարողությունը, որը հրաշալի տեղեկատվության հիման վրա կառուցում է պատկեր։ Գլխուղեղի համար հրեշտակ կամ աստվածամայր մոդելավորելը մանրուք է։ Նույնը վերաբերում է նաև լսողական զգացմունքներին, զգայաներին։ Մեր լսած ձայները լսողական հերթով անմիջապես չի փոխանցվում ուղեղին, ինչպես տեսողական զգացողությունների դեպքում։ Այդպես էլ այստեղ ուղեղը ստեղծում է ձայնային մոդել լսողական հերթով անցնող անընդհատ թարմացող տեղեկատվության հիման վրա։ Այդ իսկ պատճառով մենք շեփորիցերն անցնում ենք ինչպես միասնական տոն, այլ ոչ թե որպես հիանգավորմամբ ստեղծված պղնձյա ձայների գումար։ Հիրագնի հավասարակշռության տարբերության պատճառով նույն տոնը կլարնետով նվագելու ժամանակ հնչում է ավելի փայտյա, իսկ հոբոյով ավելի թափանցող։ Մարդկային ուղեղը զարմանալի հմտությամբ կառուցում է մոդելներ։ Եթե այն տեղի ունենում քնի ժամանակ, մենք կոչում ենք երազներ, եթե արթուն ժամանակ հալյուցինացիաներ։ Մեստից ամենադյուրահավատները հալյուցինացիաները եւ երազները ընդունում են որպես իրականություն եւ վստահեցնում են, որ տեսել կամ լսել են ուրվականի կամ հրեշտակի կամ աստծուն կամ եթե երիտասարդ աղջիկ կաթոլիկ է, Մարիամ Աստվածածնին։ Նման տեսիլքները եւ տեսավորները դժվար թե ուրվականների, հրեշտակների, աստվածների եւ հղիացած գույսերի իրական գոյության համոզիչ ապացույցներ հանդիսանան։ Զանգվածային տեսիլքները, ինչպիսիք էր 1917 թվականի Պորտուգալիայի Ֆաթիմա քաղաքում 70,000 ուխտավորների վկայությունները, որ արևը երկնքից պոկվեց եւ ընկավ երկրի վրա, առաջին հայացքից դժվար է հերքել։ Բացատրել թե ինչպես է 70,000 մարդ ենթարկվում նույն հալյուցինացիային հեշտ չէ, բայց ավելի դժվար է համաձայնել այն բանի հետ, որ նկարագրված իրադարձությունները տեղի են ունեցել եւ ոչ ոք չի նկատել բացի Ֆաթիմայում գտնվողներից։ Ոչ միայն չի նկատել, այլև չի զգացել այգնակային համակարգի աղետալի փլուզումը, որ անկասկած կուղեկցվեր արագացման այնպիսի ուժերով, որոնք բավական կլինեն երկրի բոլոր բնակիչների տիեզերական տարածություն շպրտելու համար։ 70,000 մարդու միաժամանակյա մոլորությունը կամ դավադրությունը անհավանական է։ Նույնքան դժվար է դիտարկել 70,000 որ բացբության արևային նետումների հայտնությունը, ինչպես պատմական սխալ գրառում։ Դա ենթադրել, որ նրանք բոլորը միաժամանակ տեսել են միրաժ։ Բայց այդ քիչ հավանական իրադարձություններից ցանկացածը, որպես հավանական այլընտրանքային սցենար, ավելի հավանական է, քան որ երկիրը անսպասելիորեն իջավ ուղեցրից, հայկնական համակարգը փլուզվեց, բայց Ֆաթիմա քաղաքից դուրս ոչ ոք չնկատեց։ Ի վերջո Պորտուգալիան հեզու չի գտնվում։ Կարծում եմ, որ այլևս կարիք չկա Աստծո հետ անձնական խոսակցությունների կամ այլ կրոնական հայտնությունների մասին խոսել։ Եթե դուք զգացել եք նման հանդիպում, հնարավոր է խորապես համոզված եք, որ իրականություն էր, բայց խնդրում եմ մի անկկալեք, որ բոլորը հատկապես ուղեղի զարմանալի հնարավորությունների ծանոթ մարդիկ կհավատան ձեր խոսքերին։ Հավանեցիք տեսանյութը, մերոնը կիսվեք այն ձեր ընկերների հետ։ Մինչ հանդիպում։